Վերջ, այսօր էլ քնեցի հելա։ Բարև բոլորին, այսօր ես խաղում եմ Minecraft։ Ու այսօր մենք իրար հետ նախ պետքա մեր գյուղում գնանք, մի հատ մեր տունն վերանորոգենք, այսօր դենց բան ենք անելու, այսօր մեր տունը պետքա վերանորոգենք։ Ճիշտ աուշների տունը տոշնից է նման, այսի ուրիշների համար սովորական տունն է, բայց ոչ իմ ճաշակով չի, որովհետև ես այս բլոգն չեմ սիրում ու նաև այս բուլիժնիկներից չեմ սիրում։ Ես նորմալ կամիոնով եմ ուզում իմ տունը լինի, բարև գյուղացի։ Բանև։ Եկեք այդ հանք, ըհը։ Հիմա ինչ պետք է անենք։ Հա, ես ասեմ, որ կադրից դուրս գնացել եմ փողերը սախսել եմ, ես մեկ կլակից ավել ունեի, արդեն ունեմ 6 հատ ընդամենը, բայց առել եմ տարբեր բլոկներ, որ վերանորոգեմ շատ տեղեր, բայց մոռացել եմ առնեմ ինչեր դրա ունը։ Կիրկա, դրա համար մի հատ կհարցնեմ գյուղացիներից, նրանք ով է կիրկա ծախում։ Բարև, ասում ես գողը իմանաս, ով այս մեր գյուղում կիրկա ծախում կամ ով կիրկա ունի։ Ես հենց այդան դարբին եմ, ուտես տանբեր բաներ եմ սարքում։ Հա, իսկ կարես ինձի կիրկա մեկերի լապատ կատաս։ Հա, կարամ, քանի որ դու իմ մոտիկն ես 5 իզումրուդ տուր, ես քեզի համընդրանից կտամ, համընդրանից, մանց իրականում դու ինձ պետք է կես տանք իզումրուդ տայիր, բայց քանի որ դու իմ մոտիկն ես, կանաս 5 հատ տաս ու համել պետք է մի քիչ հետո էլի հետ տաս։ Լավ, իսկ հիմա կարաս տաս էդի։ Հա, կարամ, ան վերցրու։ Շատ ապրես գյուղացի, հիմա ես արդեն գեթամ ու աշխատ եմ։ Հաջող, դե քեզ էլ հաջող։ Հիմա ինչ պետք է անենք, եկեք սկզբի համար գիտեք ինչ անենք, չէ ես դրսում ես մի բան ունեի։ Հա գիտեք, ես ասեմ խեմ երկու հատ գրավի առեր, հեսա այս ծրանցից։ Ստե ես եմ խի սենց են սարքի ու դրա համար ես չեմ ուզում որ սենց լինի։ Ու ես ես հենց հիմա կդզեմ, այսինց։ Այսինց հիմա ես վերցեմ, ես բաբշը մեծի պետք չի, դրատեղ ասես նորմալ գրավի կդնենք, այսինց սիրուն թոլնի։ Ու հիմա եկեք սարքենք ես մեր հիմնական տունը, որը որ սխալ է այսին սարքած։ Այս սկզբի համար եկեք քանդենք, այսինց սկզբի համար ես ասում ենք հեսա քանդում, այսինց այսի քանդեցի ու տեղը դնում ենք այս բլոկներից հեսա։ Այսրանից ես պետք է, այսրանից պետք է լներ իմ տունը, ես ուրիշ փողը իրանց տվե, որ սրանից դնեն։ Վերջ, արդեն ես դրեցի, բայց ես մեկը միանգամից սխալ դրեցի, եկեք էսի քանդենք, ըհը։ Ես էսիկ վերցնեմ ու հիմա եկեք այս մասերը դնենք այստեղ։ Ու այստեղ վերջ էստեղ էլ դրեցի, հիմա ինչ անենք, այս մասերից էլ պետք է դզեմ, հեսա եկեք այս հիմա քանդենք։ Ու գիտեք ես ինչ գիտեմ, որ մի հատ տեղ կա, որտեղ տարբեր բլոկներ են վերցնում ու այդ բլոկների դիմաց փող են տալի։ Ես հավաման կադրից դուրս կգնամ ու տենց կանեմ։ Հոլը մի րոպե, իմ տան վերևը տեղ կա։ Գիտեք ժողովուրդն ինչ է մտածում, ասում կարող ուրիշ երյաներում տունս դարձնեմ 200 կանի։ Չգիտեմ, մտածում եմ տենց անեմ, բայց հələ որ հաստատ չգիտեմ տենց կանեմ թե չէ։ Ինչ ես անում։ Հա, գյուղացի ջան, հեսա կասեմ թե ինչ եմ անում։ Ես տունս ուզում եմ վերանորոգեմ, ուզում եմ ուրիշ ձևի տուն սարքեմ։ Հա, լավ, իմացա։ Ես ասի ուզում ես տունը գմբսնես։ Չէ, տունս գմբսնեմ, բայց որտե՞ղ պետք է ապրեմ։ Լավ, դե անցի գործիդ։ Լավ, գյուղացի ջան։ Ահա, այս մասերը հիմա պետք է երևի անե։ Ուրի գիտեք ինչ եմ մտածել, եկեք ասում եմ ինձ այս պատալոգը թողեմ ես բուլիջնիկներից, էլ չփոխեմ ես բանից, էլ չփոխեմ սրանից։ Թողես բուլիժնիկ էլ մնա, դրա համար մենակ այս բլոկները ես ռիսկ հանեմ, որտեվ սրանք անհնար է որ մնան իմ տան վրան կեղտոտ բաներ են։ Ու հեսա ես ուրիշ մասերից հավաքած բուլիժնիկներ ունեմ, հեսա այս բուլիժնիկները կշարեմ, որ ու արդեն գիշերը գալիս է։ Լավ, եկեք ես իթամ քնեմ, հետո կիթամ այն նույն յուղացուց նորից կուզեմ այդ կիրկա կուզեմ իրանից։ Ոյ, վերջ, լավ քնեցի, ես էլ եմ քանդում։ Ահա, քիչ մնաց, մի քանի հատ ամնում, հա, ոնց որ երևի այս քեզ սենց էնի պետք է քանդեմ, հա, ես էլ պետք է քանդեմ, ես էլ ավելորդ։ Ու եկի կարծես սկսենք շարելը, 32 հատ եմ ես առա, մեկը գնաց անկավ լավայի մեջ, ոչինչ։ Ու տենց հիմա ինչ պետք անենք, եկեք կարծես սկսենք շարել։ Ահա, որ ես ծուր դրեցի, ես մեկը տավ մի գործը, եկեք այս րանք հիմա փոխենք, ի՞նչ, հա, սրանից այս մասը եկեք մենակ փոխենք, ես թվում է այն մասը չենք փոխի։ Չիդեմ, եթե իհարկե հերիքի կարողա փոխեմ, այսինց վերջ ես ենց ցանկանում ու վերջել որ մազը պտի փոխեմ, չգիտեմ, կանանք իս մասը չփոխենք, ոնցոնց հայաթի մասը թոսենց լինի։ Մենակ եսի անդազա, այ, մենակ եսի անդազա հանկանեմ, ճիշտ էլ սկզբից ասի, դավ, սենց ու հա, մեկ էլ այսի ամենակարևորը մնաց, այսի, այսինց վերջ,
Եղավ, իսկ հիմա արդեն կանավեսից ինձ փակեմ ու միա տունս վայելեմ, դինամիկ ձևի է, շատ լավն է տունս, աշխարհի ամենալավ տունն է արդեն սարքվել իմ տունը, եկեք հելենք միացտից, ըհը։ Մեր ագառոդները ուստենում եք մի քիչ աճել է, այդքան շատ չի աճի, բայց կեսի շատ է, ուստենում եք աճել է։ Բարև գյուղացիներ, բոլորին բարև, բարև, վերջ, սաղին բարևեցինք, էդի ամենակարևոր բաներից մեկն է, ու ըհը։ Այս գյուղացին չգիտեմ խի անդադը ստեղ կայնացը։ Հա, եկեք մի հատ հարցնենք, իրանք խի աստեղ կայնաց։ Բա դու գյուղացի խի ես անդադ ես իմ տանդեմը կայնաց։ Ոնց հետև ես իմ բաննա, ես իմ սարքնա խի ես գյուղացի դրենք հոտան մինչ։ Ոնց, ես ձարքը քոննա։ Ալա, բա ես կզվից էլ չէի ջոգ, եթե եսի ինչ այ, ուր բավշե ինչ գործ ունի իմ տան մեջ։ Լավ, դե եթե ուզում ես կարաս վերցնես տան, ես քեզ հեսա քեզ օգնեմ, ես կիրկա ունեմ։ Ես այդի վերցրու տար քեզի դի է, քո տան մեջ դիր ինձի երևի խապել են, ուրիշներն են երևի դրետը։ Ես ու եկեք իմ բերքը հավքեմ ես։ Ոյ օրա, միամից դե բանարացի չքանդեցիս դե։ Լավ, մյուս սերիայում ես անպայման բան կանեմ, էսի կդզեմ։ Ահա, եկա եկեք սա հավաքենք, այսինքն սա կհավաքեմ կապչունի, աճած թե չաճած։ Գյուղացիներ, մի հատ բան եմ ասում, հլը կարաք հավաքվեք, ստե մի հատ բան եմ ուզում ասեմ։ Չէ, դու ասա, մենք ստից լսում ենք։ Լավ, հիմա մեկը կա լուսամբիցանայում, մեկը ընդիցանայում ոշում։ Ուրեմն, տեսեք, ձեզ ինչ եմ ասում, ընդեղ բացված այն բիզնեսը, որ տարբեր ֆերմայի բաներ փոխանակվում այզում բրոդի հետ, էդի ումնա։ Իննա, իննա, արիմ տուն, ասիմ։ Արա, վայ, հեսա, պաստորին հենց իրատուն, իրատուն պետք է, թան պաստորին իրան, նա։ Ինքը գորաց, համել անունը հարցնը։ Բարև գյուղացի, մանև, գյուղացի ջան, ես հիմա բան եմ քեզի խնդրի։ Այդ բիզնեսը քեզի իշխանով ծախեն, որ ինձի պլյուս կա։ Դե, չգիտեմ, իշխանով կարաս ծախես։ Լավ, մի օր, լավ, իշխանով կարաս ծախես, եթե քո ուզածով։ Գենես պետք է շատ ասեմ, բայց համոզված եմ, դու ինքան շատ փող քեզի հաստան չունես։ Ոչինչ, դու ասա, ես կարող հավաքեմ։ Լավ, կասեմ։ Ես էլի կարամ ծանխեմ, ամենակին չէ, ընդամինը 1.5 սունդուկ իզումրուդով։ 1.5 սունդուկ իզումրուդ։ Հա, լավ, ապրես, որ ասեցիր, հաստատ ունի շելդեր, չէր ասի։ Լավ, դե ապրես, որ ասեցիր, խնդրեմ, հաջող, հաջող։ Լավ, շատ լավա, որ ասեց, թե էդի իրաննա, թե չէ, պաստորին իրաննա, էդի շատ լավա, որ ես իմացա էդի իրաննա, ու քանի որ ես մոտս լիքը գազար ունեմ, եկեք սաղ ցանենք ու ոչ մի հատ չտանենք, հանձնենք, ամ չգիտեմ, եթե տակը մնա, ինքան հատ եթե մնա, անպայման կտանեմ, հանձնեմ, իսկ հիմա եկեք բան անենք, գազարը հատը 3 հատ էր, չէ, հանկարծ խարմուղ չլնի, ա, 3 հատ է հատը, ոչ լավ, կատույ արա, դուցեց, լավ, փախավ, ըհը, ըհը, ստե դնում ենք աբրանքը, ու ես ստե կդնեմ, գիտեք ինչ, հլա եկեք, բայց մի հատ մեր տունը նայենք, էլի, մեր տունը ոնց ունենք կարտոշկա ունենք, չեմ հիշում հատը մենք կարտոշկա ունենք, թե չէ, բայց եկեք մի հատ նայենք, տունը նավճակի, էլի, ոնց հիշում եմ, ես կամ քիչ տունը կարտոշկա ունեի, հա, հեսա ճիշտ է, ասում փաստորեն ես կարտոշկա ունեմ, ու եկեք մի հատ էս կարտոշկեն վերցնենք մեր մոտ, ըհը, ոնց ներում եք միստակ ու 2 հատ կարտոշկա ունենք, ու մեր մոտ լիքը զիբլանոց է, որովհետև լիքը բաներ կա, որ մեզի պետք չի, դրա համար հենց հիմա այդ ծախ ես կգցեմ, ու ինձ թվում է կադրից դուրս մի քիչ հետո կեթամ, ու ինչը որ մեզի պետք չի, ես հաստատ կհանձնեմ, դե ամեն ինչ ընդունում են, որ դուրս բաց եմ պահել, սա խոզերը հավաքվել են իմ տան մեջ, գնա, ռադ եղեք, հարա աստից, արա ինչ եք ուզում, արա իմ տնից, գնա, սրա, հլը կանի միած սրան տամ, ավիրեմ նորեթամ, գնա այդ ենց, վերջ գնաց, ու քանի որ գիշերա, կարամ ես, լավ ես կադրից դուրս եդի կանեմ, կտանեմ կադրից դուրս կհանձնեմ, ու կանանք ես կանոբա վարսենք եսօրվա սերիան ձեր դեր էմ, ու միատ ամփոփ ենք եսօրվա օրը, ու նոր կբրձնեմ եսօրվա վիդյոն։ Եսօր ես վերանորոգեցի իմ տունը, հավաքեցի իմ ագառոդները, ու մյուս սերիան պետք է այդամ, ու սրանք հանձնեմ, ես ինչքան զիբիլ ունեմ ես իմ սունդուկի մեջ, մեկ էլ սրանք հանձնեմ կադրից դուրս, մյուս սերիան հավես բաներ ենք անելու, ու ինձ թվում է արդեն ավարտենք ձեր դեր էգ թիվին, բոլորի ինձ տեսություն, կհանդիպենք շատ շուտով։